Չնայած Լիդուշիկն իր այս տարիքում արդեն հասցրել է ունենալ 6-ից ավելի մենահամերգներ, լինել մշտապես հանդիսատեսի հիշողության և ուշադրության կենտրոնում, բայց միևնույն է, նա չի դադարում աշխատել իր վրա և կատարելագործվել ու շարունակել իր երգչուհու կարիերան։ Նրա աշխատասիրությունն անսահման է։ Լիդուշիկը յուրաքանչյուր պարտականություն հանձնարնելիս կատարում է այն իդեալական և իրեն հատուկ աշխատասիրությամբ։ Եվ չնայած իր ունեցած փորձին, այս մենահամերգին ևս նա պատրաստվեց իրեն հատուկ բծախնդրությամբ, չմոռանալով և ոչ մի մանրուք։ Էդգարի հետ արդեն համագործակցում ենք մոտավորապես 7-8 տարի, նրանց ճանաչել եմ, երբ որ սովորում էի Արևիկ մանկապատանեկան անսամբլում։ Լիդուշիկը շատ էմոցիոնալ է, շատ աշխատասեր, իրականում շատ շուտ է ամբռնում են ամեն ինչ տալիս ես, և շատ ինձ համար շատ այն, որ շատ հեշտ է իր հետ աշխատելը, նաև շատ հաճելի է։ Էդգարին ես անձամբ շատ շատ եմ սիրում, որովհետև նրա հետ ամեն ինչ հաճելի, ամեն ինչ հետաքրքիր է անել, նույնիսկ ձայնագրությունների ժամանակ ամեն ձայնագրություն տարբեր ձև է անցնում, ասենք կան ձայնագրություններ, որ միշտ երգում ես երգը, գնում ես, չէ, Էդգարի մոտ ուրիշ է, Էդգարի հետ հետաքրքիր է, շփվել է նրա հետ, չգիտեմ, ես նրան շատ շատ եմ սիրում ու ուրախ եմ, որ համագործակցում եմ նրա հետ։ Կսփոփեմ կարոտը իմ սրտի, իմ մայր Հայաստանի, ես երազում եմ հայրենի երկիր վերադառնալ, սա քո տունն է, քո փոքրիկ անկյունն է, պապիկի Sorry but to ne երբ մեծանա սրտում ոտ միշտ հիշեր որ մայրդ քեզ ասում էր ու կանչում էր իմ փոքրիկ սա քո տունն է քո փոքրիկ անկյունն է պապիկիդ տնկած ծառի բոտում ne երբ գրեցի իմ փոքրիկ Հայաստան երգը շատ կարևոր էր ինձ համար երգի կատարումը, ասեմ, որ Լիդուշիկը արդարացրեց սպասելիքները, անգամ շատ ավելի զգացմունքային կատարեց, ինչքան որ ես էի պատկերացնում։ Դե արդեն 8 տարի է ինչ աշխատում ենք Լիդուշիկի հետ, այդ 8 տարին կարծում եմ քիչ չէ և մենք այնքան ենք մտերմացել, որ Լիդուշիկի համար սա պարզապես ստուդիա չէ, նա ցանկացած ժամանակ, երբ ցանկանում է, գալիս է, անգամ չենք աշխատում, պարզապես խոսում ենք, անգամ քննարկում ենք նոր ոճեր հետագա համագործակցության համար։ Ես այսօր ունեցա հանդիպում Էդգարի հետ Ալեքսանյան, մենք քննարկում էինք իմ թվով 8-րդ մենահամերգի Արարատ, որը տեղ կունենա Արարատում մայիսի 9-ին, քննարկում էինք երգերի ցանկը, դասավորվածությունը, հերթականությունը, թե որ երգից հետո որը պետք է լինի, որն է ավելի ճիշտ, նույնիսկ մի քանի փոփոխություններ արեցինք հենց համերգի ընթացքում, հանդիսատեսը կլսի։ Նաև աշխատեցինք մի քանի այսպես նոր երգերի վրա, փորձում ենք շուտով կլինի նաև նոր երգ։ Միացիր այսօր, որ բացվի երազանքի դուռը լուսավոր։ Քնքուշ, իմ անուշ, կարոտ իմ հայրենի, կդառնամ պահապան քո դաշտերի։ Ողջույն բոլորին, ես այժմ գտնվում եմ Արարատ մարզի Արարատ գյուղում, այսօր տեղի կունենա իմ թվով 8-րդ մենահամերգը, իսկ մենահամերգը տեղի կունենա այստեղ։ Ինչպես տեսնում եք, համերգը դեռ չսկսած, արդեն ստացել եմ ծաղիկներ, այստեղ դրամատուրգությունը շատ բարձր է, ուսամ հանդիսատեսին է նույնպես,
Մենք արդեն ունեցա ես ունեցա արդեն փորձեր Պարի խմբի հետ եւ Պարի ստուդիայի երեխաների հետ մենք միասին փորձեցինք շուտով կլինի նաեւ sound check-ը իսկ որից հետո արդեն կլինի ամեկը իսկ ես արդեն շտապ եմ գնամ փորձելու հա հետո կհանդիպեմ Խնդրում եմ ջեր ծափերով դիմավորեք մեր սիրելի երգչուհուն Լիտուշիկին պետք է տեղի ունենար ապրիլի 7-ին։ Մենք միասին պետք է տոնեինք մեր շատ սիրելի մայրիկների մեկամսյակը, բայց չարաբաստիկ պատերազմը հանգարեց մեր հանդիպմանը։ Մենք ունեցանք զոհեր։ Զոհեր, ովքեր զոհվեցին քաջաբար։ Բայց քաջերը երբեք չեն մեռնում, գիտեք։ Հենց այդ քաջերն էլ մեզ նվիրում ես հաղթանակները, որ այսօր մայիսի 9-ին մենք տոնենք այս հաղթանակները։